Osmanian Kaysrutyan khagakakan hayetsakarkh kaysrutyan voch turk zhogovurtneri brni turkatsume pan turkizme molegin tsankutyuner. Tarinerov mshakvats tsragire hastatvets 1915 tvakani petrvari 27-in Enver Pashayi kogmits yerit turkeri myus paragluchnerin Talyat yev Cemal Pashanerin gakhtni heragir ugarkvets, vorum hayeri verchnakan bnajnjman konkret khaylerner gri arnvats. Hayeri tsegaspanutyunը petk e sksver Zeytun Tun khagakum 1915 tvakani aprili 24-in. Հայերի տեղահանման և ցեղասպանության գլխավոր կազմակերպիչը Թալյատ Փաշան էր։ Բնաջնջվեց մի ամբողջ ժողովուրդ։ Թափված արյունը վրեժ էր պահանջում և այդ վրեժը լուծելու համար հայ հեղափոխական դաշնակցության 9-րդ ընդհանուր ժողովում ստեղծվեց հատուկ կառույց։ Ծայրաստիճան գաղտնիության պայմաններում պլանավորվեց թուրք դահիճների սպանության գործողությունը։ Այն կրում էր Նեմեսիս անվանումը։ Անդամագրվեցին հանդուգն հայորդիներ, նրանց թվում էր Սողոմոն Թեհլերյանը։ Թեհլերյանը ստացավ առաջադրանք՝ սպանել եղեռնի գլխավոր կազմակերպչին՝ Թալյատ Փաշային։ 1921 թվականին դաշնակցականներն իմացան, որ Հռոմում թուրքերի մասնակցությամբ ժողով է լինելու և Թալյատին գտնելու բոլոր ջանքերը կենտրոնացրին այնտեղ։ Քանի որ Թեհլերյանը Բեռլինում էր, նրան հանձնարարվեց լինել կարամատություն և ստուգել Հռոմ մեկնող գնացքները։ Մի անգամ Թեհլերյանը նկատեց, որ թուրքերի մի խումբ ճանապարհում է մեկ այլ խմբի և վերադառնում։ Վերադարձողներից մեկին նրանք առանձնահատուկ վերաբերմունք էին ցուցաբերում և դիմում Փաշայով։ Թեհլերյանը սկսեց կասկածել, որ այդ մարդն էլ կարող է Թալյատը լինել, և գնաց նրա հետևից։ 1921 թվականի մարտի 15-ին Բեռլինի Շարլոտենբուրգ թաղամասի Հայդենբուրգ փողոցում Սողոմոն Թեհլերյանը գնդակահարում է Թալյատին։ Թեհլերյանը ձերբակալվեց։ Ես հայ եմ։ Իսկ սա թուրք։ Նա մարդասպան է։ Արդեն հունիսի 2-ին Մուաբիթի 3-րդ շրջանի 6-րդ քրեական դատարանում սկսվեց դատավարությունը։ Մի առավոտ հայերին հրամայեցին լքել քաղաքը, ճիշտ է։ Այո, ճիշտ է։ Տեղահանման հրամանը Կոստանդնուպոլսից էր։ Ասում են հրաման արձակել էր Թալյատ Փաշան, ով այդ ժամանակ ներքին գործերի նախարարն էր։ Այո, այդպես էին ասում։ Ճիշտ է։ Եկեք անցնենք փաստերին և վկայություններին։ Ինչ եղավ հրամանը տեղ հասնելուց հետո։ Հայ բնակչությանը նախրի պես բոլորին քաղաքից դուրս քշեցին։ Իշխանություններն ասացին, որ ապահովության համար մեր փողերն ու արժեքավոր իրերը պետք է հանձնենք իրենց։ Ոստիկաններից մեկը վարենաբար քաշեց քրոշը ձեռքից ու տարավ նրան։ Մայրս ճչում էր, գոռում էր. «Կուրանան աչքերս»։ Դա դատավարություն էր, որին բևեռված էր ողջ աշխարհի ուշադրությունը և ոչ միայն գերմանական հողի վրա կատարված սպանության մեղադրանքի պատճառով։ Անհանգստացած էր նաև Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը, ինչը ստիպում էր դատարանին շտապել։ Զոհին անձամբ ճանաչում էիք։ Ոչ, պարոն դատավոր։ Բայց նա հրամանը տվել կոտորել իմ ամբողջ ընտանիքը. Մորս, հորս, քրոջս, գերդաստանս, ամբողջ ընտանիքս։ Թեհլերյանի հոգին խաղաղվել էր, նա սպանել էր մի մարդու, ում ձեռքով ստորագրված հրամանում ասվում էր. «Վերջակետը ոչնչացումն է»։ Երբ որոշեցիք Թալյատ Փաշային սպանել։ Երբ մայրս խնդրեց այդ մասին։ Ձեր մայրը։ Երկու շաբաթ առաջ մղձավանջներիցս մեկում տեսա մորս դիակը։ Նա վեր կացավ, մոտեցավ ինձ ու ասաց. «Գիտես, որ Թալյատ Փաշան Բեռլինում է և ոչինչ չես անում։ Դու այլևս իմ որդին չես»։ Երբ արթնացավ, որոշեցի սպանել նրան։ Ուրեմն ընդունում եք, որ ձեր ոչիրը կանխամտածված էր։ Ոչ, ես ինձ մեղավոր չեմ զգում,
Ես մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։ Թերլերյանը վերապրել է ցեղասպանությունը, որը շատ մեծ ազդեցություն է ունեցել նրա կյանքում։ Ցեղասպանության տարիներին Թերլերյանների տոհմը 85 անդամ է կորցրել։ Սողոմոն Թերլերյանի 17 անդամից բաղկացած ընտանիքից գյուղում մնացածներից փրկվել է միայն նրա եղբոր դուստրը։ Սողոմոն Թերլերյանը ցեղասպանության տարիներին հայրենիքում չէր։ Նա Երզնկայից նոր էր տեղափոխվել Սերբիայի գավառական Վալևո քաղաք։ Թերլերյանը դատարանից թաքցրել էր ճշմարտությունը։ Նա Բեռլին էր եկել ոչ թե որպես անվնաս ուսանող, այլ հատուկ հանձնարարությամբ, որի վերաբերյալ տեղեկությունները Բեռլինի ոստիկանությունը չէր հետաքննել։ Գերմանացի դատապաշտպան Քիլիի համալսարանի իրավագիտության դոկտոր պրոֆեսոր Նիմայերը Թերլերյանին այսպես է բնութագրել. 1921 թվականի մարտի 15-ին ինքը չէր, որ փողոց նետվեց սպանելու Թալյաթին։ Իր հետ ոտքի ելան դարերը, միլիոնավոր նահատակները։ Նա, եթե կարելի է այդպես արտահայտվել, առաջնորդում էր նրանց ու ծածանում համայն հայության արժանապատվության դրոշը։ Դատարանն արդարացրեց Թերլերյանի արարքը։ Դիմելով պատվիս ու գիտակցությանս, հանցավոր է արդյոք մեղադրյալ Սողոմոն Թեհլերյանը 1921 թվականի մարտի 15-ին Շարլոտենբուրգում կատարված Թալյաթ Փաշայի կանխամտածված սպանության մեջ հարցին երթվյալ ատենակալների պատասխանն է ոչ։ Սերունդները երբեք չեն մոռանում Սողոմոն Թեհլերյանին, նրա արարքը բարձր են գնահատում։ Վազգեն առաջինը Սողոմոն Թեհլերյանի մասին ասել է, որ ժողովրդի հոգու մատն ավելի շատ համբուրեց, քանի մաչը, եւ դա է ճշմարիտ, եւ ազգը, որ հերոս չունի, պատմություն չունի։ Նա իր այդ մի կրակոցով սպանելով Թալյաթ Փաշային վրեժ է լուծել իր ամբողջ ազգի, ընտանիքի եւ մնացած մարդկանց համար։ Սողոմոն Թեհլերյանի նման հերոսներ մեզ կոնկրետ 21-րդ դարում շատ-շատ են պետք, քանի որ թուրքերը մեր թշնամիները, այսինքն ոտնձգություններ են կատարում մեր սահմաններին եւ ցանկանում են բռնի ուժով տիրանալ մեր երկրը։ Պատմության ցանկացած երևույթ, ցանկացած հերոս, այսպես ասած, թե լավ թե վատ կողմով մեր վրա ազդում է, իրանից հաջորդների վրա։ Նույնքերպ նաև Սողոմոն Թեհլերյանը իր արարքներով ոչ միայն իր, այլ ամբողջ հայ ազգի սրտից բխող քայլ կատարեց, սպանելով երիտ թուրքերի առաջնորդին Թալյաթ Փաշային, որը երեք գլխավոր կազմակերպիչներից էր, ու իմ կարծիքով հիմա էլ կան նման հերոսներ, հայ ազգը չունի հերոսների պակաս, ու նման քայլերը շատ հետագայում հետնորդներին օրինակներ են լինելու լավ հայրենասեր մարդ։ Իմ կարծիքով պատմությունը կրկնվում է եւ շատ կարեւոր է նրա նման հերոսներ ունենալը այսօր էլ, եւ ցեղասպանությունը մեր պատմության ողբերգական էջերից մեկն է, որը որ պետք է մենք լավ իմանանք եւ միշտ հիշենք։ Եվ պետք է միշտ զգոն լինենք, հայը պետք է միշտ արթուն լինի եւ ցույց տա իր ուժը բոլոր ժողովրդներին, որ մենք կանք պետք է լինենք ու դեռ շատանանք։ Նա կատարել է մի գործ, որը բխում էր բոլոր հայերի սրտից։ Նրա գործը անգնահատելի է եւ մեծ արժեք ունի հայ ժողովրդի համար։ Կարծում եմ, պետք է մեր ազգի մեջ շարունակեն ծնվել եւ լինել Թեհլերյանների նման մարդիկ, Թեհլերյանի նման մարդիկ, քանի որ մեր պատմության բոլոր էջերում գրեթե մենք միշտ պայքարում ենք մեր գոյության համար, միշտ ուզում ենք առաջ շարժվել, եւ նման մարդիկ համարվում են ոգևորող, ոգեշնչող մեզ համար, եւ նրանց շնորհիվ է, որ մենք կարողանում ենք շարունակել պայքարը մեր։ Ես որպես ավագ դպրոցիսան եւ որպես հայ, ես վստահ եմ եւ համոզված եմ, որ կգա մի օր, երբ բոլոր երկրները կճանաչեն հայոց ցեղասպանությունը, եւ մի օր Թուրքիան իր բոլոր կատարած ոչ ճարագործությունների համար պատասխան է տալու։
Պատմությունը հայ վրիժարուի անունն իր էջերում ամրագրեց որպես առաջամարտիկի, որը չնահանջեց, գնաց իր վրեժի հետևից ու աշխարհին ապացուցեց, որ ինքն անմեղ է։ Հասմիկ Ֆարհադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։